Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ եվս մեկ ուզոր, սա դիմացն է, սա ետևամասը, այս ուզորը կարող եք օգտագործել ժակետների դիմացը, այնակ, որպես փոքր դետալ կամ գրպանների համար, ուրեմն ուզորը բաղկացած է 3 օղակ դեպի այս կողմ եւ 4 բարձրություն, 4 օղակ բարձրություն։ Գործելու համար, եթե պետք է գործեք որևէ դետալ, ուրեմն հավաքում եք այնպիսի թիվ, որ բաժանվի 3-ի պլյուս 2 օղակ սիմետրիայի համար, որ այստեղ սկսեք 2-ով եւ վերջանաք 2-ով եւ 2 անկյունների համար։ Եթե պետք է գործեք գլխարկ կամ շարֆ, գլխարկի համար պետք չի, բայց շարֆի համար կրկին հարկավոր է 2 օղակ ավելացնել։ Ուրեմն ես այստեղ արդեն պատրաստել եմ, գործել եմ 2 շարք ընդամենը ուղիղ։ Ուրեմն ուզորի համար առաջինը հանում ենք, ամբողջը գործում ենք միայն ուղիղ, ուզորը շատ հեշտ է, կարող են նաև սկսնակն էլ գործել, ահա ուրեմն հաջորդ շարքը, երկրորդ շարքը, գործում եք միայն թարս, ինչպես որ երևում է։ Այս ուզորը ավելի գեղեցիկ է լինում հաստելով և հաստ շուղերով, ավելի արտահայտիչ է երևում։ Այս երրորդ շարքը, առաջինը հանում ենք, 2 ուղիղ, երրորդը հանում ենք առանց գործելու թելը ետևում, կրկին 1-2 ուղիղ, երրորդը հանում ենք թելը ետևում, երկու և վերջինը թարս։ Եվ չորորդ շարքը, առաջինը հանում ենք, կրկին 1-2 ուղիղ, հանած թելը կրկին հանում ենք, բայց թելը դեպի ձեզ, այսպես, նորից 2 ուղիղ, թելը բերում ենք դեպի ձեզ, հանածը կրկին հանում և 2 ուղիղ, և վերջինը թարս։ Ընդհանուր այսքանն է ամբողջը, հիմա կրկին վերադառնում ենք առաջին շարքին, գործում ենք միայն ուղիղ, սա արդեն 5-րդ շարքն է, ուրեմն այս գործած այնպես եք, հանած այնպես եք գործում, որպեսզի ինքը չպտտվի, նայեք եթե հիմա այս մեջից գործեմ, ինքը արդեն կպտտվի, պետք է գործեք դիմացից, ուրեմն այս շարքը վերջացնում ենք ուղիղ, հաջորդ շարքը
գործում են կամ բոլորը թարս եւ վերադառնում։ Հիմա երրորդ շարքն ենք։ Հիմա կրկին 1-2 ուղի եւ այստեղ հանածը կրկին հանում ենք։ 1-2 եւ հանում ենք։ Այս մի փոքր գործում բարձրանան, որպեսզի ավելի պարզ երևա ուզորը։ Փոքր որ բարձրանակ արդեն շատ հեշտ կլինի, ավելի երևում են, որտեղ պետք է թելը հանեք առանց գործելու։ Եվ վերջին շարքը։ Երկու ուղիղ հանածը կրկին հանում եք։ Երկու ուղիղ հանածը հանում։ Ահա, որոշչապով արդեն երևում է ուզորը։ Այսօր այսքանը, սիրելիներ, գործեք սիրով, կրեք, իսկ մենք կհանդիպենք, պակա։